դուք Հայաստանում ցույցերի առաջին սկորերից Լոս Անջելեսում նախաձեռնեցիք եւ հարյուրավոր մարդիկ մասնակցեցին այստեղ եւս բողոքի ցույցերի, դուք կազմակերպիչներից մեկն էիք հանդիսանում, սպասում եք արդյոք նման լուծում եւ ինչպես կգնահատեք Հայաստանում տեղի ունեցած զարգացումները? Ճիշտ ասեմ, այո, որտեւ հեն վերցնելով ինչ մենք կարող ենք անենք Ամերիկայում եւ այն դեմոկրատական համակարգին, որ մենք ենք սովոր, ես միշտ հավատացել եմ մարդու ուժի մեջ եւ այդ պատճառով մտածել եմ, որ մեր հայ համայնքը եւ մեր հայ ազգը, երբ որ այդ հույսը եւ հավատք ունենա ինքը իր մեջ, կարող է ամեն ինչի հասնի։ Դրա համար ճիշտ է, կարծում եի, որ շատ ավելի դժվար պետք է լինի այդ ճանապարհը, եւ ուրախ եմ տեսնելով, որ ճիշտ է առաջ գնում, բայց միշտ հույսս մեր հայ ազգի հետ է եղել։